Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ, Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի սննդամթերքի անվտանգության վարչության պետ Վահե Դանիելյանին։ Բարև ձեզ, պարոն Դանիելյան։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք կաթնամթերքի շուկայում իրականացված ստուգումներից ու արձանագրված խախտումներից։ Կխնդրեմ պարոն Դանիելյանին ներկայացնել մանրամասներ վերջին շրջանում կատարված աշխատանքների վերաբերյալ, այնուհետև կշարունակենք հարցերով։ Խնդրեմ պարոն Դանիելյան, ինչ արդյունքներ եք արձանագրել վերջին շրջանում իրականացրած ստուգումների արդյունքում, դրանք արդյոք պլանային ստուգումներ էին, թե ինչ որ ահազանգ են եղել, այցելել են ձեր մասնագետները։ Նախ շնորհակալություն հրավերքի համար։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ստուգումների տարեկան ծրագրում ընդգրկված են 969 տնտեսվարող սուբյեկտներ։ Իրականացնում ենք ինչպես պլանային ստուգումներ, այնպես էլ ոչ պլանային ստուգումներ։ Վերջին հրապարակումները, որոնց մասին որ դուք նշեցիք, դրանք պլանային ստուգումների շրջանակներում արձանագրված իրավախախտումներ են, եւ հենց երրորդ եռամսյակի ընթացքում մեր մոտ պլանավորված է իրականացնել կաթնամթերքի ոլորտային ստուգումներ, այսինքն մեծ թվով կաթնամթերք արտադրողների մոտ իրականացվելու են հենց երրորդ եռամսյակին ստուգումները եւ մի մասի մոտ արդեն իսկ սկսված են այդ ստուգումները։ Ինչ խախտումներ եք արձանագրել։ Խախտումները բազմաթիվ են եւ բազմաբնույթ, այսպես ասենք, հա։ Կան խախտումներ, որոնցով որ պայմանավորված մենք ստիպված ենք լինում արտադրական գործընթացի կասեցումներ իրականացնել, դա սանիտարահիգիենիկ նորմերի անհամապատասխանություններով պայմանավորված կասեցումներն են, ինչպես նաեւ վտանգավոր սննդամթերքի թողարկում արձանագրելու դեպքում մենք արտադրական գործընթացի կասեցումներ տալիս։ Ցանկանայի նշել, որ վտանգավոր արտադրանքի թողարկում չենք արձանագրել, բայց սանիտարահիգիենիկ անհամապատասխանություններով պայմանավորված մի շարք տնտեսվարողների մոտ կիրառվել են սահմանափակումներ։ Մի քանի օրինակ կնշեք, օրինակ սանիտարահիգիենիկ ինչի եք ականատես եղել։ Արտադրական տարածքների ոչ պատշաճ վիճակ, մաքրման ախտահանման աշխատանքների թերի իրականացում, հանդերձարանների ոչ պատշաճ կահավորված վիճակ, սանհանգույցների բացակայություն կամ ոչ պատշաճ վիճակ, դրանք ընդհանուր սանիտարահիգիենիկ նորմեր են, որոնք որ հումքի ընդունումից մինչև պատրաստի արտադրանքի թողարկումը, այսինքն մենք այդ վիճակը կարող ենք արձանագրել թե պահեստներում, թե հումքի մթերման փուլում, թե միջանկյալ արտադրության փուլում։ Այդ բոլոր փուլերում արձանագրված սանիտարահիգիենիկ անհամապատասխանությունները հիմք են, որպեսզի մենք արտադրական գործընթաց կասեցնենք։ Եվ այս երրորդ եռամսյակում քանի ընկերություն եք այցելել, ունեք վիճակագրություն, քանիսի մոտ եք կասեցրել գործունեությունը եւ վերանայման շտկումների ինչպիսի պատրաստակամություն կա։ Կոնկրետ կաթնամթերքի հետ կապված մենք այս պահին ունենք 2 կասեցում, որոնցից մեկը արդեն իսկ թերությունները վերացվել եւ կասեցումը հանվել է, մեկի արտադրական գործընթացը կասեցված է եւ դեռևս նրա կողմից չի իրականացվել այն հանձնարարականները, որոնք որ մենք տվել ենք, բայց ժամանակահատվածա տրված տնտեսվարողին աշխատանքները ավարտելուց հետո կդիմի տեսչական մարմնին, մենք իրականացնենք վերստուգում եւ վերստուգման արդյունքում որոշում կկայացվի արտադրական գործընթացը թույլատրել շարունակել, թե կասեցումը շարունակել։ Իսկ խախտումների դեպքում տուգանքներ սահմանվում են։ Իհարկե վարչական իրավախախտումների մասին օրենսգրքով սահմանված են տուգանքներ 188 հոդվածի շրջանակներում եւ մենք կիրառում ենք նաեւ սահմանափակումներին զուգահեռ նաեւ վարչական պատասխանատվության միջոցներ։ Արդեն կան այս երկուսի դեպքում կիրառված են։ Վարչական վարույթը ամփոփման փուլում է, վարչական տուգանքները դեռևս չեն նշանակվել, որտեղ ստուգումների կազմակերպման եւ անցկացման մասին օրենքի համաձայն ժամանակահատված կա, որի ընթացքում պետք է ներկայացվեն ստուգման ակտի նախագիծ, ստուգման ակտ, նոր հետո կայացվի որոշում վարչական տուգանք նշանակելու մասին։ Եվ առաջիկայում, քանի որ այս ոլորտը ձեր ուշադրության կենտրոնում է լինելու, մոտավորապես կասեք, քանի ընկերություն եք այցելելու եւ ինչ չափանիշներով եք ընտրություն կատարում։ Մոտավորապես երրորդ եռամսյակի ընթացքում միայն 40-ից ավել կաթնամթերք արտադրող կազմակերպությունների մոտ ենք իրականացնելու վերահսկողություն, դրանք ինչպես փոքր, այնպես էլ միջին եւ մեծ արտադրողներ են, նաեւ պաղպաղակ արտադրող կազմակերպություններ են ներառված դրա մեջ, ինչպես նաեւ պանրի արտադրությամբ զբաղվող, որտեղ մենք եթե ասում ենք կաթնամթերք, շատ դեպքերում դիտարկում ենք թթվասեր, մի մասը դիտարկում է միայն պանիր, ես ասեմ, որ
փոքր արտադրամասեր կան, ովքեր որ սպეციფիկ արտադրում են միայն պանիր։ Բայց ունենք նաև մի քանի խոշոր արտադրողներ, որոնք որ կաթնամթերքի լայն տեսականի են արտադրում եւ նրանք մշտապես մեր ուշադրության կենտրոնում են գտնվում։ Ինչ վերաբերվում է ընտրությանը, մենք ռիսկերի վրա հիմնված մեթոդաբանություն ունենք եւ առաջնորդվում ենք օրենսդրությամբ սահմանված այդ գործակիցներով եւ որոշում ենք թե որ տնտեսվարողների մոտ է ռիսկը ավելի բարձր եւ ընտրում ենք այդ տնտեսվարողներին։ Ցավոք սրտի անհատական ռիսկի մեթոդաբանությունը ավարտական փուլում է դեռ եւ չի ներդրվել ամբողջությամբ, որպեսզի մենք կարողանանք լիարժեք անհատական ռիսկ հաշվենք տնտեսվարող սուբյեկտների, այս պահին հիմնականում ոլորտային ռիսկն է հաշվի առնվում եւ նախորդ տարիների վերահսկողության արդյունքներով արդեն ինչպես նաեւ քաղաքացիներից եկած ահազանգերի հիմքով անհատական ռիսկ։ Այս փուլում հենց կաթնամթերքի շուկան ուշադրության կենտրոնում պահելը դա ձեր հերթական աշխատանքի հերթական բաղադրիչն է, թե կոնկրետ ամռանը շոկով պայմանավորված, այստեղ հնարավոր ռիսկեր կարող են լինել, դրա համար եք ուշադրություն։ Դա ինչպես ձեր նշած սեզոնային բնույթն է եւ նաեւ մեր տարիների փորձն է, որ մենք ամառվա այս շոկ եղանակային պայմաններով պայմանավորված մեր ուշադրության կենտրոնում ենք պահում հատկապես արագ փչացող սննդամթերքի նկատմամբ վերահսկողությունը եւ ինչու՞ չէ նաեւ բոլորս տեղյակ ենք, որ ամառվա ամիսներին նույն պաղպաղակի սպառումն էլ ավելի մեծ է եւ արտադրությունը եւ մենք չենք կարող նոյեմբեր ամսին իրականացնել պաղպաղակի վերահսկողություն։ Դրանով է պայմանավորված, որ կաթնամթերքի նկատմամբ վերահսկողությունը հիմնականում իրականացվում է երկրորդ եւ երրորդ եռամսյակների ընթացքում։ Դուք ձեր ստուգումների մասին նշեցիք հենց արտադրամասերում գրանցած խախտումները։ Եթե անդրադառնանք ամբողջ շղթային, հա, արտադրություն, մատակարարում խանութներում պահպանման պայմաններ, ընդհանուր առմամբ ոլորտը ինչպես է գնահատում որպես մասնագետ։ Որպես մասնագետ բավարար եմ գնահատում, բայց ես գտնում եմ, որ մենք շատ անելիքներ ունենք դեռևս եւ այդ բավարարը իմ համար ճակերտավոր բավարար է։ Ամեն դեպքում գիտեք ոնց մենք պետք է հաշվի նստենք այն իրականության հետ, որը որ մեզ շրջապատում է եւ անգամ տեխնիկական կանոնակարգերը մշակելիս հաշվի առնվում սոցիալ-տնտեսական իրավիճակը եւս։ Մենք զերծ ենք մնալու այն կտրուկ քայլերից, որոնք որ շատ դեպքերում մեզնից պահանջում են, հա, ասում են ինչու պետքա լինեն փոքր եւ միջին արտադրամասեր, ինչու չեք միանգամից կասեցնում այդ արտադրամասերի գործունեությունը, դա բերելու է տնտեսական կոլապսի, ինչու չէ նաեւ բարենային անվտանգության հետ կապված խնդիրների։ Դրա համար մենք փուլային ենք իրականացնում այդ հարցերի լուծումը, բայց միաժամանակ այն կետը, որը որ մեր համար առավել ռիսկային է եւ այդ կետը մարդու կյանքի եւ առողջությանը սպառնացող վտանգի հետ է, դա միանշանակ գտնվում է մեր ուշադրության կենտրոնում եւ դա չենք կարող մենք հաշվի չառնել եւ վերահսկողությունը դրա համար իրականացնում ենք թիրախավորված։ Իրականացնում ենք թիրախավորված ասածը մենք չենք կարող կաթնամթերքի արտադրության վրա ավելի քիչ ուշադրություն դարձնենք, քան հացի արտադրության վրա, չնայած նրան, որ մենք հաց ավելի շատ ենք սպառում, քան կաթնամթերք։ Որովհետև կաթնամթերքը ինքը հանդիսանում ավելի բարձր ռիսկային սննդամթերք, քան հացամթերքը։ Դրա համար մի փոքր կարող է մարդկանց մոտ մտավախություն լինի, այսքան հացի արտադրամաս կա, դուք ավելի շատ ստուգում եք կաթնամթերք, քան ստուգում եք հացամթերք, հավատացած եղեք, որ մենք փորձում ենք բալանսավորենք այդ հարցերը եւ նաեւ օրենսդրությունն է պահանջում մեզ, որպեսզի տարեկան ստուգումների ծրագրում ներառվեն առնվազն եթե չեն սխալվում 70%-ը պետք է լինեն բարձր ռիսկայնության տնտեսվարող սուբյեկտներ։ Եվ կասեք սովորաբար փորձ ինչ է ցույց տալիս, ավելի շատ փոքր ձեռնարկություններ մեր խախտումներ նկատվում, թե մեծերն էլ են թիրախային։ Մեծերն էլ են թիրախային, մենք երբեք չպետք է մոռանանք, որ մենք գործ ունենք մարդկային գործոնի հետ եւ ցանկացած պարագայում խախտումներ հավանական են իրականացվեն թե մեծերի մոտ, թե փոքրների։ Մեծերը մեր համար ռիսկային են այնքանով, որ չնայած նրանց մոտ եղած սանիտարահիգենիկ բավարար պայմաններին մյուսին, նրանց ռիսկը պայմանավորված է իրացման շրջանակով մեծ։ Դա եւս ռիսկի գործակից է հանդիսանում եւ դա մեզ ստիպում է, որպեսզի վերահսկողությունը ավելի խիստ պահենք նաեւ մեծերի շրջանակում։ Իսկ եթե մենք խոսենք ընդհանրապես արտադրություններից, հա, մրցակցությունը բերել է նրան, որ մեր մոտ խոշոր արտադրողների մոտ այդ մրցակցության շնորհիվ կա բավականին նորմալ սանիտարահիգենիկ պայմաններ, բայց միևնույն ժամանակ
շատ դեպքերում մեզ չի բավարարում այդ չափորոշիչները, որին որ իրենք են հասել, եւ մեր կողմից ներկայացված ցուցումներով, մեր կողմից կազմակերպված խորհրդակցությունների ընթացքում ներկայացված առաջարկություններով նրանք փորձում են շտկել եւ բարելավել իրենց արտադրությունները համապատասխանեցնելով ինչու՞ չէ նաեւ միջազգային չափորոշիչներին, որովհետեւ մենք նույն Եվրասիական տնտեսական միության տեխնիկական կանոնակարգերում ամրագրված է միջազգային նորմերը եւ միջազգային փորձը հենց հասպի հետ կապված, որը ենթադրում է արտադրական գործունեության շղթայում վերահսկելի փուլերի տարանջատում եւ արտադրողի կողմից այդ համակարգերի ներդրում։ Մենք խոսեցինք տեսուչների կողմից արձանագրված խախտումներից, եթե կարելի է ունեք տվյալներ կներկայացնեք, թե քաղաքացիներից ինչ բողոքներ ու ահազանգեր կան կաթնամթերքի հետ կապված, ես օրինակ սոցիալական ցանցերում հանդիպեցի, որ հաճախ թթվասերի մեջ միջատ են հայտնաբերում, ժամկետանց ապրանք է լինում կամ լինում են, երբ որ ընթեռնելի չեն ժամկետների հետ կապված գրառումները։ Այս տարի մոտավորապես 50 ոչ պլանային ստուգում ենք իրականացրել եւ դրանց մի մասը հենց եղել է քաղաքացիների դիմում բողոքների հիման վրա։ Մասնավորապես կուզենայի նշել, որ դա թե իրացման ցանցի հետ կապված է եղել, թե արտադրական process-ների հետ կապված է եղել եւ այնպես չի, որ նշած թիվը դա միայն կաթնամթերքի արտադրությանն է վերաբերում։ Իմ նշած թվից 1-2-ը կարող է վերաբերվի հենց կոնկրետ արտադրության հետ կապված հարցերին, իսկ իրացման ցանցում այո մենք ունենք եւ մակնշման խնդիրներ եւ պահման պայմանների խնդիրներ։ Նայեք ինչա տեղի ունենում արտադրողը իր արտադրանքի համար սահմանում է պիտանիության ժամկետ եւ պահման պայմաններ եւ երաշխավորում է իր արտադրանքի որակն ու անվտանգությունը տվյալ պահման պայմանների համապատասխանության պարագայում։ Եվ մեր քաղաքացիները շատ դեպքերում գնումներ իրականացնելուց հաշվի չեն առնում, որ այդ արտադրանքը արդյոք պահվում է իր համար նախատեսված պայմաններում, թե ոչ։ Դա կլինի ձու, թե դա կլինի թթվասեր, թե կլինի մեկ այլ ապրանք, որը որ նախատեսված է որոշակի ջերմային ռեժիմներում պահելու։ Ինչ վերաբերվում է մակնշման խնդիրներին, 2018 թվականին Եվրասիական տնտեսական միության անդամ երկրների հետ քննարկեցինք մակնշման ներկայացվող պահանջների տեխնիկական կանոնակարգում փոփոխությունները եւ այս տարվա հունիս ամսից փոփոխություններն ուժի մեջ են մտել եւ եթե մենք նախկինում ասում էինք, որ պետք է մակնշման տեքստը լինի ընթեռնելի եւ այդ ընթեռնելի բառը տարընթերցման տեղիք էր տալիս մեկի համար կարող է լինել ընթեռնելի մյուսի համար ոչ, հիմա հստակ տառաչափեր է սահմանված օրենսդրությամբ եւ մենք նաեւ դրա մասին տեղեկացրել ենք արտադրողներին դեռևս 2019 թվականից, երբ որ նոր անցումային դրույթները պետք է գործեին եւ հիմա արդեն վերահսկողություն իրականացնելուց մենք պահանջում ենք, որպեսզի մակնշման տեքստը համապատասխանի օրենսդրությանը եւ ստիպված ենք լինում արտադրանքի իրացում կասեցնել այն դեպքերում, երբ որ հայտնաբերում ենք մակնշման անհամապատասխանություններ։ Շատ լավ, եթե կարելի է նաև Սիբիրախոցի հետ կապված իրադրությանն անդրադառնանք, այդ փուլում կաթի հետ կապված սահմանափակումներ էին սահմանվել, հիմա ինչպիսի պատկեր ունենք եւ եթե չեմ սխալվում, մասնագետները նշել էին, որ եթե երաշտը շարունակվի եւ խոտ չլինի արոտավայրերում, չի բացառվում, որ այլ մարզերում նույնպես գրանցվեն Սիբիրախտի դեպքեր։ Ինչ պատկեր ունենք այդ տեսանկյունից։ Այո, տեսականորեն չենք կարող բացառել, որ կարող են գրանցվել Սիբիրյան խոցի դեպքեր, բայց նաև դրան միտված աշխատանքներ կա, որոնք ցավոք սրտի Շիրակի մարզում թերի էին իրականացվել, խոսքը գնում է վակցինավորման մասին։ Մենք ստիպված ենք այդ թերի գործողություններն իրականացնել այդ բռնկումից հետո եւ հայտարարվել էր կարանտին այն համայնքներում, որտեղ որ արձանագրվել էր դեպքերը, կասեցվել էր, այսինքն դադարեցվել էր կենթանական ծագման մթերքի տեղաշարժը այդ համայնքներից, իրականացվել էր նորից վակցինավորում եւ կարող ենք ասել, որ այդ օջախը մեկուսացված է այս պահին եւ մենք նոր դեպքեր չունենք թե հիվանդացության մարդկանց մոտ, թե նաեւ հիվանդացության կենթանիների մոտ։ Ինչ վերաբերում է այն պնդմանը, ես նորից կրկնվեմ, որ հնարավոր է դեպքեր չենք կարող բացառել, որովհետև նախկինում եւս հանրապետության տարածքում եղել են օջախներ, որտեղ որ գրանցվել են եւ այս տարվա այդ երաշտով պայմանավորված այդ ռիսկը ավելի է մեծացել, բայց պետությունը ամեն տարի իրականացնում է պետական միջոցների հաշվին կենթանիների պարտադիր վակցինավորում, հենց Սիբիրյան խոց հիվանդության նկատմամբ, որը որ տալիս է այդ անհրաժեշտ երաշխիքները, բայց միևնույն է ցանկացած պատվաստանյութ 100%-անոց արդյունք չի տալիս եւ ռիսկը միշտ կա։
Եվ հիմա ձեր տեսուչները հետևում են պատվաստումների ընթացքին։ Միանշանակ մեր կողմից իրականացվում է վերահսկողություն այդ միջոցառումների նկատմամբ, թե որքանով են իրականացվել եւ իրականացվել են ամբողջ ծավալով, թե ոչ։ Եվ արդեն իսկ մեր կողմից արձանագրված թերությունները ներկայացվում է թե էկոնոմիկայի նախարարությանը, թե կառավարությանը։ Շնորհակալ եմ։ Մեր գործընկերների հարցերին անդրադառնանք, քանի որ առցանցել շատ հարցեր կան, կխնդրեմ երկու հարց սրահից, երկու հարց առցանց, խնդրեմ։ Պարոն Դանելյան, բանկիվան կարգին պատկանող արտադրամասին անդրադառնանք, արձանագրվել էին խախտումներ, կասեցվել էր արտադրությունը, բայց նաև վերացվեց։ Հիմա միայն կաթնամթերքին է վերացվել, թե նաև լուսամթերքին է, ինչպես նաև մենք տեսանք ակնհայտորեն այդ լուսանկարներում պատերին արկա բորբոսը։ Մենք ինչքանով վստահին ենք, որ այլևս այդ խնդրին չեն բախվի, այսինքն էքսպերտիզա արվել է, սպառողը ինչպես վստահ լինի, որ օրինակ ինքը չի օգտագործել բորբոսնած պանիր կամ այլ կաթնամթերք, այս առումով ձեր հետևողականությունը, ձեր աշխատանքները։ Ի սկզբանե նշեմ, որ կասեցված է եղել բանդիվան կաթի կաթնամթերքի արտադրության պանրի արտադրական գործընթացը, որովհետև տվյալ հասցեում իրականացվել է միայն կաթնամթերքից պանրի արտադրություն եւ նաեւ նույն տարածքում գործող մսամթերքի արտադրամասը։ Կաթնամթերքի արտադրական գործընթացի կասեցումը վերածվել է խախտումները վերացնելու հիմքով, մսամթերքի արտադրամասի կասեցումը դեռևս շարունակում է գործել։ Ինչ վերաբերվում է բորբոսին եւ ընդհանրապես անվտանգության ցուցանիշներին, արտադրողի մոտ կա կնքված պայմանագիր հավատարմագրված լաբորատորիաների հետ եւ պարբերական իրենց արտադրանքը ներկայացում է լաբորատոր փորձաքննության մեր պետական վերահսկողության շրջանակներում եւս մենք վտանգավոր արտադրանքի թողարկման դեպք չենք արձանագրել, այսինքն խոսքը գնացել է միայն սանիտարահիգիենիկ անհամապատասխանությունների մասին, այլ ոչ թե վտանգավոր արտադրանքի թողարկման։ Իսկ ինչ վերաբերում է բորբոսնած պատերին եւ մյուսին, նախ այդ պատերը միջև իսկ երեսապատվել է, իրականացվել է համապատասխան աշխատանքներ այդ բորբոսից ազատելու, իսկ որ պետքա գտնվի մեր ուշադրության կենտրոնում, դա միանշանակ եւ երևի թե դարձել է մեր ամենաթիրախային տնտեսվարող սուբյեկտներից մեկը, թե սպառողի համար, թե նաեւ մեր համար։ Իսկ օրինակ դուք գնացել եք դրա հետքերով, այսինքն խանութներից հետ կանչել եք այդ արտադրանքը, այս առումով հետազոտություն։ Անհրաժեշտություն չի եղել հետ կանչելու, որտեղ ես ասում եմ, որ մենք վտանգավոր արտադրանքի թողարկում չենք արձանագրել։ Ինչպես նաև պարոն Դանելյան, տարիներ շարունակ մենք այդ խնդրին բախվում ենք թե լրագրողական հետաքննությունների, թե ձեր կողմից իրականացված ստուգումների արդյունքում։ Ինչպես անենք, որ շուկա ներմուծվի ոչ վնասակար կաթնամթերք, այսինքն այդ խախտումներ չարձանագրվեն, այսինքն այդ վերահսկողությունը ինչպես այստեղ տեսչական մարմնի բացն է, թե օրենսդրական մարմինն է, թե Այ որ ասեք ոչ վնասակար կաթնամթերք ասելով ինչ ենք հասկանում, ես շուկայում հայտնվում են ժամկետն անց, օրինակ բանդիվանի մասով օրինակ բերեմ, հա, ասենք կարող են սպառողները մտածում են, որ իրենք օրինակ բորբոսնած պանիր են կերել, այդ խնդիրը ինչպես լուծեն։ Նայեք, համապատասխանության գնահատման ընթացակարգեր գոյություն ունի եւ կա օրենսդրություն եւ օրենսդրական պահանջներ։ Ի սկզբանե մի բան պետք է բոլորս հասկանանք, որ արտադրողն է իր արտադրանքի համար երաշխավորը եւ պատասխանատուն։ Մենք իրականացնում ենք վերահսկողություն արտադրական process-ների նկատմամբ, ինչպես նաեւ սննդի ամբողջ շղթայում, հա, հումքից մինչեւ պատրաստի արտադրանք։ Իսկ սպառողի մոտ եղած կասկածները, եթե կան, ես կխնդրեի դրանք հիմնավորված ձևով ներկայացնեին Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնին եւ մենք խոսք ենք տալիս ամեն մի ներկայացված դեպքով իրականացնել պատշաճ ուսումնասիրություն եւ ըստ անհրաժեշտության նաեւ իրականացնել վերահսկողություն կամ իրացման փուլում կամ արտադրական փուլում, բայց դա պետքա լինի հիմնավորված, ես չեմ կարող գնել թթվասեր եւ ասել ես ենթադրաբար ունեմ կասկածներ, որ այս թթվասերը իմ առողջությանը վնասում է։ Այդպես բան չի կարող լինել։ Եթե կա ակնհայտ բորբոսի նշաններ, եթե կա ջերմային ռեժիմի խախտման փաստ, որ այս ինչ խանութում ջերմային ռեժիմի խախտմամբ կաթնամթերք է վաճառվում, ես խնդրում եմ դրա մասին տեղեկացնել Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնին եւ դրանով իսկ օգնած կլինեք ոչ միայն մեզ, այլև բոլոր սպառողներին, որովհետեւ մեր ռեսուրսներով, սահմանափակ ռեսուրսներով չի բացառում, որ այդ տնտեսվարող սուբյեկտի մոտ մենք
այս տարի պլանային վերահսկողություն իրականացնելու իրավունք եւ լիազորություն չունենք եւ ձեր բողոքը հիմք կհանդիսանա այդ իրավախախտումը վերացնելու համար։ Այսինքն տեսչական մարմինը ստուգում է վերահսկողություն պատշաճ կերպով իրականացումը, բայց կառնամթերքի որակյալ շուկա հասնելու հարցում այստեղ արտադրողների պարտականությունն է։ Ես չասեցի, որ մենք վերահսկողություն անելու իրավունք չունենք, մենք պարտականություն չունենք։ Պետական վերահսկողության շրջանակներում մենք իրականացնում ենք վերահսկողություն։ Իսկ եթե արտադրողի պարտավորությունն ու պարտականությունը վերցնում ենք մեր վրա, նշանակում է ամեն արտադրամասում 5 տեսուչ պետք է աշխատի այդ օրը։ Արտադրական process-ը դա անընդհատ ցիկլ է, որը որ արտադրողն է երաշխավորում իր արտադրանքի համար, եւ կա համապատասխանության հայտարարագրեր եւ ընթացակարգեր, որոնք տեխնիկական կանոնակարգերում է ամրագրված, նշված է արտադրողի իրավունքները, արտադրողի պարտականությունները, ով որ փուլում ինչ պետք է իրականացնի, եւ նաեւ մեզ պետությունը լիազորել է որոշակի լիազորություններով, որոնց շրջանակներից մենք իրավունք չունենք դուրս գանք։ Ես չեմ կարող ամեն օր իմ որոշած արտադրամաս մտնեմ եւ ասեմ ես եկել եմ պետական վերահսկողություն իրականացնելու կամ ուղղակի եկել եմ ձեր մոտ։ Դրա համար գոյություն ունի տարեկան պլան ստուգումների եւ նաեւ քաղաքացիներից, այլ մարմիններից, պետական եւ տնտեսվարող սուբյեկտներից ստացված բողոքների հիմքով ոչ պլանային ստուգումներ։ Իսկ արտադրողը ինքը պետք է ձեռնարկի բոլոր անհրաժեշտ միջոցները, որպեսզի թողարկի անվտանգ արտադրանք, դրա համար ինքը լաբորատոր փորձաքննությունների է ենթարկում իր արտադրանքը հավատարմագրված լաբորատորիաներում, իր արտադրանքի համար ունի համապատասխանության հայտարարագիր, պարբերաբար իր արտադրանքը պետք է ներկայացնի լաբորատոր փորձաքննությունների, դրան զուգահեռ արդեն մենք մեր վերահսկողության շրջանակներում պետք է նայենք իր կողմից իր պարտականությունները կատարվում են, թե չեն կատարվում։ Այո, ցավոք սրտի շատ դեպքերում չեն կատարվում իրենց այդ պարտականությունները, դրա համար էլ մենք ստիպված ենք լինում թե կասեցումներ իրականացնենք, թե վարչական տուգանքներ կիրառենք նրանց նկատմամբ։ Շնորհակալություն։ Բանդիվանի դեպքը հասանքերի հիմնավորը է։ Ոչ, բանդիվանի դեպքը դա պլանային ստուգում էր։ Շնորհակալություն։ Առցանց եկած հարցերին անդրադառնանք։ Խանութներում վաճառվող պանրիկներին է վերաբերում հարցը։ Նշվում է, որ ճիշտ է մանկական չեն, բայց դրանց դիզայնը մանկական է ու գունեղ նկարներով։ Սա որքանով է օրինաչափ, գուցե դրանք անվտանգ են, բայց մանկական չեն։ Չկա ինչ-որ նորմ, թե մանկական գունավոր դիզայնով ինչը կարող է արտադրվել ու վաճառվել։ Եվրասիական տնտեսական միության տեխնիկական կանոնակարգերով տարատեսակ ապրանքների համար նշված է, թե թյուրիմացության մեջ գցող գործոնները որոնք են, թե ինչ անվանումներ եւ կամ հապավումներ կան, որոնք որ չի կարելի օգտագործել, օրինակ ընդհանուր օգտագործման ապրանքների վրա կառապուզ անունը չի կարելի օգտագործել կամ մալիշ անունը չի կարելի օգտագործել, որը որ ասոցացվում է մանկական սննդի հետ։ Իսկ արտադրողը իր արտադրանքի համար պետք է տա ամբողջական եւ սպառիչ տեղեկատվություն եւ մեր քաղաքացիները գնումներ կատարելուց պետք է այդ արտադրանքի վրայի մակնշումն ուսումնասիրեն եւ հասկանան դա արդյոք հանդիսանում է մանկական սննդամթերք, թե ոչ։ Եթե մենք պետք է կույր գնում իրականացնենք առանց մակնշումը նայելու, այդ դեպքում մակնշման տեքստի անհրաժեշտությունը անիմաստ է դառնում, որտեղ մակնշման տեքստը դա միայն սպառողին հասանելիք տեղեկատվությունն է, որը որ մակնշման տեքստի միջոցով են մատուցում։ Շատ լավ, հաջորդ հարցը մասնագետների պատրաստվածությանն է վերաբերում եւ մասնագետների պակասին։ Նշվում է, որ շատ արտադրամասերում մասնագետների պակաս կա, չեն կարող բավարարել ամբողջ պահանջարկը Հայաստանի տարածքում, ամբողջ շղթան չեն կարողանում համակարգել եւ արդյունքում արտադրամասերում աշխատում են ոչ բանիմաց կամ թերի գիտելիքներով մասնագետներ։ Այս ուղղությամբ ինչ կասեք։ Այո, շատ տեղին հարց է։ Ցավոք սրտի վերջի տարիներին agrarային համալսարանում էլ շատ քիչ ուսանողներ կան, որ դիմում են բարձրագույն ուսումնական հաստատություն կրթություն ստանալու համար, չնայած ուրախացնող այն, որ այդ ուսանողների մեծ մասը հենց ընտրում են սննդամթերքի անվտանգության հետ առնչվող մասնագիտությունները, մասնավորապես տեխնոլոգիայի ուղղություններով, գինու տեխնոլոգիա, կաթնամթերքի տեխնոլոգիա, բայց այդ բացը փակելու համար ինձ թվում է նաև կրթության նախարարության հետ պետք է ուսումնասիրենք եւ միջին մասնագիտական կրթություն տրամադրող ուսումնական հաստատություններում լինի կարճաժամկետ ուսուցման ծրագրեր այն մարդկանց համար, ովքեր որ ներգրավված են սննդի շղթայում։ Այո, այսօր ոչ միայն սննդի արտադրության ոլորտում, այլև շատ այլ ոլորտներում մենք ունենք աշխատողների պակաս
Իսկ սննդամթերքի անվտանգության ոլորտի աշխատակիցների համար այդ հարցը ել ավելի սուր է, որովհետև նրանք պետք է ունենան բավարար գիտելիքներ, որոնք որ անհրաժեշտ են սննդամթերքի արտադրությունում աշխատելու համար։ Տվյալ բացը արտադրողները փորձում են փակել իրենց աշխատողների վերապատրաստումները կազմակերպելով թե իրենց միջոցներով, թե ասոցիացիաների միջոցներով, բայց եթե համակարգված դա իրականացվի ուսումնական հաստատությունների կողմից, միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների կողմից, դա ինձ թվում է ավելի դրական կլինի, օրինակ Ամերիկայի փորձը ես կարող եմ ներկայացնել, կաթնամթերքի արտադրությունում աշխատող անձիկ պետք է ունենան լիցենզիա, ասենք պաստերիզատորի վրա աշխատող աշխատակիցը պետք է գնա 2 ամիս, 3 ամիս դասընթացների մասնակցի, ստանա որակավորում, նոր դրանով այդ որակավորման առկայությամբ նրան կվերցնեն աշխատանքի եւ նա իրավունք կունենա աշխատելու։ Ցավոք սրտի մեր մոտ այս հարցը դեռևս բաց է, բայց այդ հարցի լուծման ուղղությամբ նաեւ մենք ենք ձեռնարկում միջոցներ։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը սննդամթերքի անվտանգության համակարգերին է վերաբերում, որը կամ բացակայում է կամ թերի է, մասնավորապես HACCP համակարգերը եւ ISO 22000 միջազգային ստանդարտների ներդրման ուղղությամբ հարցն է ուղղված, ինչ է արվում։ Եվրասիական տնտեսական միության սննդամթերքի անվտանգության մասին տեխնիկական կանոնակարգով ամրագրված է, որ արտադրական process-ը իրականացնելուց պետք է իրականացվի այս ձեր ասած HACCP համակարգի սկզբունքներին համապատասխան եւ հստակ շարադրված է այն 12 կետերը, որոնք որ արտադրողը պարտադիր պետք է իրականացնի։ Ինչ վերաբերվում է ISO 22000-ին, ISO 22000-ը դա պարտադիր չէ արտադրությունում ներդնելու համար, ինչպես նաև պարտադիր չէ HACCP համակարգի սերտիֆիկացում անցկացնելը։ HACCP-ը իրենից ներկայացնում է մի համակարգ, որը արտադրամասում կամ կա, կամ չկա։ Մենք իրականացնում ենք ներկայումս ստուգաթերթերի վերանայում եւ մեր նոր ստուգաթերթերում, որոնք որ շատ շուտով արդեն կսկսենք կիրառել, ներառված է հենց HACCP համակարգի վերահսկողության նկատմամբ կետեր, համաձայն ՀԻԱՏՄ տեխնիկական կանոնակարգերի, եւ մենք այն տնտեսվարող սուբյեկտների մոտ, որոնց մոտ որ կտեսնենք, որ այդ կետերը չեն պահպանվում, ստիպված ենք լինելու կիրառենք սահմանափակումներ։ Իսկ ինքը իրենից ներկայացնում է շատ պարզ համակարգ, ինչքանով էլ որ մենք մեր համար խորթ է տեխնիկական կանոնակարգում հստակ բոլոր քայլերը շարադրված է, թե տնտեսվարող սուբյեկտը ինչ միջոցներ պետք է ձեռնարկի եւ այդ համակարգը իրենից ինչ է ներկայացնում։ Եվ հաջորդ հարցը փողոցային առևտրին է վերաբերում, որը ժամանակառ արգելվում է, բայց հիմա կարծես թե շատացել է փողոցային առևտուրը, բոլոր նրանք, ովքեր ավելի քաղաքակիրթ առևտուր են իրականացնում, հարկմուծում, վարձմուծում, տեսնելով համատարած բարձր թողի վիճակը, որոշում են իրենք էլ անցնել բացօթյային ու դրանից տուժում է ոչ միայն որակը, ինչ է արվում այս ուղղությամբ, երբ է իսկապես վերահսկվելու փողոցային առևտուրը, եթե դա ձեր գործառույթների մեջ է։ Ճիշտն ասած, հենց հասցեատերը մենք չենք այս հարցադրման, որովհետև փողոցային առևտրի նկատմամբ մենք վերահսկողություն իրականացնելու լիազորություններ չունենք։ Մեր լիազորությունները սահմանափակվում են գրանցված իրավաբանական անձանց մոտ իրականացվող վերահսկողությամբ, բայց նաև մենք համագործակցում ենք տեղական ինքնակառավարման մարմինների հետ եւ մեր կողմից այն դեպքերը, որոնք որ մենք արձանագրում ենք կամ մեր տեսադաշտում գտնվում են, մենք դրա մասին տեղեկատվություն ենք տալիս տեղական ինքնակառավարման մարմիններին, բայց տեղական ինքնակառավարման մարմիններն են, որ կարող են կիրառել սահմանափակումներ, արգելել այդ փողոցային առևտուրը, իսկ փողոցային առևտուրը իսպար վերացնելու միակ ճանապարհը նա է, որ մեզնից յուրաքանչյուրը գիտակցի, թե դա ինչ ռիսկեր է պարունակում իր մեջ եւ այդ փողոցային վաճառքի կետերից ընդհանրապես գնումներ չիրականացնի, որովհետեւ պահանջարկն է, որ ծնում է առաջարկ այստեղ հստակ կարող ենք ասել եւ ես ուղղակի զարմանում եմ, ոնց կարելի է այս քիզի ճարևի ճառագայթների տակ անգամ կենթանական ծագման մթերք փողոցային պայմաններում գնել եւ տանը օգտագործել։ Շնորհակալ եմ, առցանց հարցերը սպառվեցին, չունենք հարցեր, դուք ավելացնելու բան ունեք։ Ընդամենը մի բան կարող եմ ավելացնել, բոլորով հետևենք անձնական հիգիենայի կանոններին, լինենք ավելի ուշադիր եւ պահանջատեր։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Ավարտենք։